Հարգելիս դուրս կգաք ճանապարհի երթևեկելի հատվածից։ Ղրկի թող էտա, թե ճմռութը կջարդեմ հեսա։ Նայեք, ինչ որ սադրանք տեղի ունեցավ այստեղ։ Սադրանք անում, ցավոք։ Բանը հրապարակումը նայեք, այդ դոշի կրծքի կրծավանդակում գրածը կարդացեք, կհասկանաք, սադրանք ա թե չէ։ Թե ոչ բոլորը կարան կարդան ու անտարբեր անցնեն, էլի։ Այդ անձնավորությունը արդեն մի Ես ձեզ չեմ ձայնագրի, ինքս բան կանեմ։ Խնդրեմ, ասեք։ Առանձին չէ, սա հասարակական աշխատանք է, սա հանրային աշխատանք է, հասարակական աշխատանք է, առանձին բան չկա։ Որքան եք պատրաստում ստեղ։ Չգիտեմ, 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 Չգիտեք, չէ։ բայց խնդրում ենք, որ դուք սահմանափակ ակցիա իրականացնեք, որտեղ հնարավոր է, որ ձեր այս պաստառը սադրանքի չենթարկվի քաղաքացի։ Ներողություն, սադրանքի չենթարկվեմ։ Սադրանքի չենթարկվեն։ Հա, այսինքն ես սադրում եմ, իրանք սադրանքի չենթարկվեն, հա։ Ձեր պաստառով սադրում եք։ Ես սադրում եմ, հա։ Ուրեմն հետաքրքիր է, ոստիկանն ասում է, որ թե ես իմ պաստառով սադրում եմ, սա կարծում եմ, որ եւս իրավապահների խնդիրն է, որ իրավապահները ուրեմն գնահատական տալու լիազորություն չունեն։ Իրանք պետք է ուղղակիորեն ցուցարարներ են, ցուցարարներից յուրաքանչյուրին, ընդ որում նաև մեկից մյուսին, պետք է պաշտպանեն։ Ներողություն, քաղաքացիները նշում են, որ Վարդգես Գասպարին սադրում է եւ ձեզ ասում էին, որ այստեղից իրեն հեռացնեք։ Քաղաքացիները հորդորում էին, ասում են իրենք իրենց սադրում են։ Հարցազրույց տալու ձեզ հարգել լրագրողներ։ Ցուցարարներին։ Ոչ թե ասի ցուցարարը ինչ պաստառ։ Հիմա ես այստեղ իմ ակցիան եմ անում, այն կողմը մարդիկ են կանգնել, չգիտեմ ինչ են։ Հարգելի հետևորդներ, քիչ առաջ այստեղ միջադեպ տեղի ունեցավ, այստեղ է նաև Վարդգես Գասպարին, նա իր հետ բերել է պաստառ, որով պահանջում է, որպեսզի Բագրատ Սրբազանին պատասխանատվության ենթարկեն, եւ այստեղ հավաքված Բագրատ Սրբազանի կողմնակիցները ընդգծում են, որ Վարդգես Գասպարին սադրանքներ է իրականացնում, ինչը վերջինս չի ընդունում։ Նշեմ, որ դատանի դիմաց հավաքված քաղաքացիները ոստիկանությունից պահանջում են այստեղից Վարդգես Գասպարին հեռացնել։ Բայց ինչպես տեսնում եք, ոստիկանությունը նրան այստեղից հեռացնելու ուղղությամբ որևէ գործողություն չի կատարում։